օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Փորձում ենք հիշել, թե ինչպես է պետք բարևել Սուրբ ծննդյան տոնին։ Հիսուս ծնավ եւ հայտնեցավ։ Մեզ եւ ձեզ։ Մեզ եւ ձեզ։ Մեծ ավետիս։ Մեծ ավետիս։ Ոնոր քո տարբերակը։ Օրդնյալ է։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Սերաֆիմը 7 տարեկան է։ Կիրակի օրը 8 կդառնա։ Ծնվել է Ռուսաստանում, ապրում է Հայաստանում ու ամեն կիրակի եկեղեցի է գալիս նույն աղոթքով։ Խնդրում եմ, որ պապայիս գլուխի ցավը անցնի։ Էլ ում կամ ինչի համար են աղոթում մարդիկ Սուրբ ծննդյան պատարագին։ Քաղաղություն լինի, պատերազմ չլինի։ Թե մեր ժողովուրդն էլ հանգիստ խղճով պառկի քնելու։ Ինչ հանգիստ պառկել, ինչ ճոխ սեղան ու տոն, ասում է այս կինը։ Արցախը մոռացած մարդկանց հիշեցնում, մեր հայրենիքը, մեր հայրենակիցներն են շրջափակման մեջ, 120 000 հայ, մեր ու մանուկ, գերի են իրենց հայրենիքում։ Ես նոր տարվան հաց չեմ կերի, Արցախի համար, երկրի համար, Հայաստանիս համար, Հայազգի համար։ Չի ուզում Երևալ կադրում, իր պատճառներն ունի։ Արցախի ազատագրական պայքարի ակտիվ մասնակիցներից է այս կինը, ասում է պարզ ճշմարտություններ կան, որոնք մոռանում ենք ու հենց դրա համար էլ տուժում ենք։ Մենք ինքներս պետք է մեր տերը լինենք, այս ներքին, այս չգիտեմ, այս ամեն ինչը, որ կատարվում է, իրար են հասկանում կարապը, գայլածուկը, խեցգետինը, պետք է միավորվեն էլի։ Համազգային միասնություն է տիրոջից խնդրել, որ պարտությանը պարտություն չգումարենք, որ հաղթանակներ ունենանք, սեր դնենք ամեն բանի առանցքում, իսկական քրիստոնյայի նման։ Նշխարը ու մյուրոնաջուր տարան այսօր հավատացյալները եկեղեցուց, որ հացն արդար լինի, իսկ օրհնված ջուրը հոգի ու մարմին նորոգի։ Ջուրը կյանք է, ու նաև տիրոջ մկրտությունն է խորհրդանշում։ Արժանապատիվ կյանք են ուզում հայրենիքու արժեքներ սիրող մարդիկ։ Արփի Սուքիասյան, Հայլուրի, Համազասպյան, Հայլուրի։